bala bala vitsa hop la showitsa barev ze shat sireli pastikner metikner kris karin kriso para kris jaja ye parun kris te mia jamanak sksumen hertakan hop la shown eta kirkir teget ye zerke sireli pastikner metikner o ases esteg tarchume tarchkotume tsatkotume vasvazume ay kich arach menk antsank marakhughi moloraki michov vochte kokhov ayl hets michov sireli pastikner metikner entek misht marakhughe bolora kharkhapumen marakhughi mech chigites vortege ach tsakh vereva nerkeva amen inch irare kharnvats shat dzhvar tege aprelu hamar sireli pastikner metikner marakhughi moloraka ay asenk inch vor meka tris durs e galis vor gna ashghatanki marakhughi mech gnum e mekel tesnume vor haytnvel e asenk gazananotsum antsnume vagreri yev arhutsneri vandakneri kokhkov isk nranq martura grmrumen Cam asenc mi urișe, vor oșele gnal ir taticin hiur, vor ir sireli taticii het, murabaiov teihă mi, ba, gnum e marahughi meci, mechel testume vor in caită, vele, cementi gorțaranum, inciane et martă. Ինչանի այդ մարդը բրդի մուրաբայի փոխարեն ցեմենտ ուտի, բայց դա չի կարելի ցեմենտից փորը կքարանա եւ կցավի, բայց էլի պստիկներ մեծիկներ, դեռ շատ լավ է որ Քրիստ Քերին հասկացավ թե ինչը պետք անել, միացրեց հոպլաթիրի ուժեղ հզոր լուսարսակները եւ մենք մի կերպ դուրս եկանք մարախուղի մոլորակից Ba, si eli pastik nere metik nere. Hima gnum enk tsaitakh pyurneri kam aveli chish zhogorti lezvov asats pulpulak neri molorak, vortegh inch jur u hyut ases ka pulpulak neri tsentegh galis e jur, pomidori hyut, varungi fresh, masuri hyut, narenji hyut, yev inch ases khmi vor kan kuzes, voch vok verchum chi galu yev asi, hop, es kan khmel es phogh tush, nman ban chka tsaitakh pyurneri molorak um si eli pastik nere metik nere. Gnank bolbol khmenk isk inch Ես իմ հրամանատարական խցիկը ղմ պի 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 տալիս եմ մոխին և դմբլդոխին թող կան և ներկայացնեն հայոց պուպուշ մեզ ռոպատար այ բուբենի հերթական տանը չէ իհարկե հոպլա բարև մոխ բարև դմբլդոխ Ո՞նց ես դմբլդոխ պատկերացրու լավ եմ մոխ պատկերացրեցի որ լավ ես հետո Քրիս Քերին ասաց, որ գնում ենք պուլպուլակների մոլորակ, ուզում եմ նարնջի հյութ խմել։ Ես էլ բոլբոլ խմելու եմ տանձի հյութ։ Լավ ճաշակ ունես, մոխ։ Բոնց, իմ ճաշակը միշտ լավն է եղել, բա չէ ոմանց նման։ Բայց արի մինչև տեղ հասնելը անցնենք մեր գործին, հա դմբլդոխ, դու էլ ես ինձ նման արտիստ։ Իհարկե արտիստ եմ մոխ, դա իմ կոչումն է, իմ կյանքն ու գոյության իմաստը, արվեստի անմնացորդ նվիրյալ լինելու իմ ձգտումը։ Միրոպե, հերիք է, պո, Օսկարի ճարը արդեն պատրաստել ես տեսնում եմ, մնաց արձանի կստանաս։ Ձեր մի արմող, ես լուրջ եմ։ Ես եմ լուրջ, դմբլդոխ, ասում ես դա քո որերորդ Օսկարն է, պահարանիդ վրա Օսկար դնելու տեղ կա, մնացել է։ Լավ մոխ, լավ, արի անցնենք գործի։ Անցանք, որ դառնենք այսօր սովորելու դմբլդոխ։ Որ դառնենք սովորելու մոխ, անզուգական, զտարը։ Զտար։ Ահա։ Իմ ամենասիրած տարերից մեկը։ Սպասիր։ Իսկ ինչու է զտարը քո ամենասիրած տարերից մեկը։ Որովհետև դմբլդոխ, նրանով է սկսվում մեր հայկական, պատմական, չնաշխարհիկ զանգեզուրը։ Ապրես մոխ, շատ տպավորիչ էր։ Իսկ դու եղել ես Զանգեզուրում։ Ես դմբլդոխ եղել եմ ու միշտ լինելու եմ, երբ որ սիրտս ուզի, եղավ։ Կեցես մոխ, դու իսկական հայրենասեր ես։ Բայց չէ, ավելի հարգեցի քեզ մոխ։ Ես կասեի, հարգեցիր, ինչ կասեիր ասա։ Սիրելի մոխ։ Այո, դե որ հարգեցիր ինձ դմբլդոխ, ուրեմն մի քանի բառ ասա զտարով։ Խնդրեմ, ասեմ։ Ասա։ Զավակ, զսպանակ, զեփյուր,
Զմրուխտ. Էհե. Զկեր. Իմ էլ ես ասեմ. Դե դու էլ ասա մող. Ասում եմ. Լսիր. Զրահը բաճկոն. Զորք. Զենք. Ու դարձյալ զանգեզուր, զանգեզուր, զանգեզուր forever. Ապրես. Զարմանահրաշ զտար. Զանգակի պես զնգուն զտար. Այո, հաստորեն ինչպես ասացին մեր սիրելի մոխն ու դմբլդոխը, սիրելի պստիկներ և մեծիկներ, Զանգեզուրի մասին մուլտֆիլմ ենք դիտելու հիանալի տեղը մեր պատմական Զանգեզուրը, ես շատ եմ սիրում ընտեղ լինել և մեծագույն հաճույքով կպատրաստեմ զտարի մուլտֆիլմը, ինչ ենք անում դրա համար, ինչ որ միշտ վերցնում ենք տիեզերական բաժակը, վերցնում ենք զտարի աստղիկը, այ Մանրացնում ենք, լցնում ենք տիեզերական բաժակի մեջ, հետո դրան ավելացնում ենք մուլտայուղը, ինչպես գիտեք սիրելի պստիկներ ու մեծիկներ, շատ կարևոր մուլտայուղը, և դրանից հետո անում ենք վերջին գործողությունը, ավելացնում ենք մուլտափշին, բա միշտ ուզում եմ ուտել, բայց ինձ թույլ չեմ տալիս, բա ինչևէ, պատրաստենք. Հոպլա, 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 մուլտֆիլմը պատրաստվում է։ Մենք սիրում ենք մեր լեզուն և մեր այբուբենը, մեր սրտերն է միշտ ուզում քաղցր հայեփենը, նա անշուշտ ամենայն լավագույն ընկերն է, պստիկներ ու մեծիկներ, տատիկներ, պապիկներ, ջերիներ, մորաքույրներ, աշխարհում Զանգեցին, ինձ կանչեցին, ինձ Զանգեզուր, սարերում այստեղ փչում է զով զեփյուր, Զանգեզուրը ես դիտում եմ զարմացած, ինչ սիրուն եմ մնացել եմ զմայլված, Զանգեզուր, Զանգեզուր, զմրուխտով են զարդարված լեռները ծուր, Զանգեզուր, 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 Զամբյուղիս մեջ հավաքած ամեղ Զրնգուն է այստեղ օդը ու մաքուր, ծաղիկներ կան զանազան հազար ու բյուր, զատիկներ են թրջկոտում արևի տակ, ու զարկում է գիշերով մեկ-մեկ կայծակ, Զանգեզուր, Զանգեզուր, զմրուխտով են զարդարված լեռները ծուր, Զանգեզուր, Զանգեզուր, իմ Զանգեզուր, զամբյուղիս մեջ հավաքած ամեղ Շատ հավանեցի այսօրվա մեր հաղորդումը սիրելի պստիկներ ու մեծիկներ հատկապես Զանգեզուրի մասին երգն ու մուլտֆիլմը չքնաղ տեղ է Զանգեզուրը, բայց ասեմ նաև, որ մեր Հայաստան աշխարհը դրախտավայր է և նրա ամեն անկյունն է չքնաղ ու անկրկնելի, ընդսմին առաջարկում եմ գնալ և գիտակցել, որ մեր հայրենիքը դրախտավայր է, իսկապես դրա համար ինչ պետք է անել, պետք է Հայաստան աշխարհը ճանաչել, գնանք հենց դա էլ անենք, իսկ դրանից առաջ ավարտենք մեր հաղորդումը ձեր թույլ տվությամբ, սիրելի պստիկներ ու մեծիկներ, բ չիկ-չիկ, հոպլա, լսի մեր հոպլա թիրն ինչով է աշխատում, կարծում եմ բենզինով, բենզինի հոտ չես առնում, չէ, դու առնում ես, կաչկա էլի լրվել ենք խցանումի մեջ, գնամ տեսնեմ,